հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Կոստանյանը, շնորհակալություն պարոն Կոստանյան։ Ձեր տպավորությամբ արդյոք Հայաստանի իշխանությունը, բարձրագույն իշխանությունը, հանրապետական կուսակցությունը ադեկվատ պատկերացում ունեն, թե ինչ է հիմա կատարվում Երևանում եւ Հայաստանի փողոցներում։ Իշխանությունը չի կարող ադեկվատ պատկերացում չունենալ, որովհետեւ բոլոր այն գործողությունները, որոնք ձեռնարկվում են իշխանության կողմից, դրանք հենց իրավիճակին համարժեք քայլերին ձեռնարկվում, հետեւաբար ադեկվատություն կամ պատկերացում կազմել սա քննարկման առարկա անգամ չի կարող հանդիսանալ։ Դուք բնականաբար մոտենում եք համակարգչին եւ տեսնում եք, որ մի 20 տեղից live է եւ այդ բոլոր 20 տեղերում հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ։ Ինչպես կարող է իշխանությունը այդ մարդկանց ցրել, տուն ուղարկել կամ չգիտեմ, ինչ որ հարկադրանքի միջոցներ ձեռնարկել, այդքան ոստիկան կա Հայաստանում։ Նախ խնդիրը նրանում է, որ մարդկանց քանակը դեռևս չի նշանակում միջոցների անհնարինություն։ Ցանկացած միջոցներ միշտ իշխանության կողմից, պետության կողմից, ասենք իշխանություն, որովհետև այստեղ արդեն պետական խնդիր է, եւ այստեղ իշխանություն կամ ընդդիմություն կամ ինչ որ քաղաքական կոնտեքստը ես չեմ կարող քննարկել, ես կարող եմ քննարկել, թե արդյոք պետությունը ունի բավարար ռեսուրսներ պաշտպանելու հանրային շահերը։ Հարցերը ճիշտ կլինի տենց տալ, գոնե առնվազն ինձ մասնագիտական տեսակետից։ Այո, պետությունը ունի բոլոր ռեսուրսները հասարակական կարգը պաշտպանելու համար, սահմանադրական կարգը պաշտպանելու համար եւ այլն։ Պետությունը ունի այդ ռեսուրսները։ Ումից պաշտպանելու։ 100 հազարավոր մարդկանց։ Այս խնդիրը հետեւալի մեջ է։ Հասարակական կարգի պաշտպանությունը պետության պարտականությունն է, որը պետությունը ունի անկախ իրավիճակից, թե ով է իշխանություն, ով է ընդդիմություն, վաղը օրինակ կամ երբևէ որ որևէ ընդդիմություն դառնա իշխանություն, ինքն էլ է պարտավոր հասարակական կարգ պաշտպանել, եւ պետությունը այսօր ունի այդ պարտավորությունը բոլորից եւ ցանկացածից, ցանկացածի համար հասարակական կարգը պաշտպանելու համար, որովհետեւ պետությունը նաեւ ունի պարտավորություն բոլոր քաղաքացիների իրավունքների պաշտպանության համար, թե ցույցարարների եւ թե ցույցի մասնակից չհանդիսացող անձանց իրավունքների պաշտպանության տեսակետից։ Այսօր կարծես թե ցույցարարների իրավունքները առանձնապես չպաշտպանվեցին, որովհետեւ կոպիտ ուժ կիրառվեց նրանց դեմ։ Ես չեմ կարող հիմա այս պահին գնահատական տալ բոլոր դեպքերին, բայց ես բազմիցս խոսել եմ այդ մասին, որ ուժի կիրառումը շատ ժամանակ անգամ պարտավորություն է ոստիկանության համար, եւ դա սահմանված է ոստիկանության մասին օրենքով, եւ դա միայն Հայաստանին չի բնորոշ կամ Հայաստանի իրավական համակարգով սահմանված չի, դա աշխարհում ցանկացած պետության մեջ տարածված կանոն է, սկզբունք, որ ոստիկանությունը իր պարտավորությունների կատարումը ապահովելու համար այդ թվում իրավասու է կիրառել ֆիզիկական ուժ, հատուկ միջոցներ եւ զենք։ Հիմա յուրաքանչյուր կոնկրետ դեպքում այդ կիրառված ֆիզիկական ուժի կամ հատուկ միջոցի կիրառման իրավաչափության արձը, սա լրիվ այլ խնդիր է, սա իրավապահ մարմինները գնահատականը կտան, վստահ եմ։ Չնայած արտարադատության նախարարի հետ այդ արձը քննարկել ենք, բայց այնուամենայնիվ եւս մեկ անգամ խաղաղ, ոչ խաղաղ ցույց եւ ցրելու եւ ոչ ցրելու իրավասությունը, օրինական եւ ոչ օրինական նաեւ։ Ես այդ հարցին իրոք շատ կուզենայի պատասխանել, որովհետև մեր հանրության մեջ շատ է տարածվել ինչ որ սենց մոտեցում, կարծիք, եւ դա արմատավորվել է, որ եթե ցույցը խաղաղ է, հետեւաբար անընդմեջ եւ առանց որևէ սահմանափակումների դրանք կարող են իրականացվել։ Որովհետեւ ես ուշադրություն դարձել եմ նրա վրա, որ բոլորը միշտ ասում են, այս ցույցը խաղաղ է կամ բաց ձեռքերով կամ այլ բնորոշմամբ։ Ինքնին ցույցի խաղաղ լինելը դեռևս չի նշանակում անսահմանափակ հնարավորություններ։ Կոնվենցիան եվրոպական 11 հոդվածը մասնավորապես, որը երաշխավորում է քաղաքացիների խաղաղ ցույցի իրավունքը, այնուամենայնիվ երկրորդ մասով նույնպես սահմանում է, որ ի թիվս այլ հանգամանքների, այլոց իրավունքների պաշտպանության նկատառումներից ելնելով, այդ խաղաղ ցույցը եւս ենթակա է սահմանափակման։ Այսինքն, այն հանգամանքը, որ ցույցը խաղաղ է, դա դեռևս չի նշանակում, որ այդ ցույցը անսահմանափակ պետք է իրականացվի։ Պետությունը պարտավորություն ունի նույն այդ կոնվենցիոն երկրորդ հոդվածի 11-րդ հոդվածի երկրորդ մասի կոնտեքստում, որպեսզի այլոց իրավունքների պաշտպանության նկատառումներից ելնելով սահմանափակի այլ անձանց, այդ թվում խաղաղ ցույցի իրականացումը, ովքեր են։ Այլոք ես եմ, որ ցույցի մասնակից չեմ։ Այլոք ցանկ բազմաթիվ այլ անձինք են, որոնք ցույցի մասնակից չեն։ Մենք չենք կարող չէ՞ պնդել, որ
այս մեր Հայաստանի բոլոր քաղաքացիները կամ բոլոր բնակիչները հիմա ցույցի մասնակից են։ Չենք կարող չէ՞ սպնդում անել, պարոն Աբրամյան։ Հետևաբար, այն մարդիկ, ովքեր ցույցի մասնակից չեն, ևս ունեն իրավունքներ, որոնք պաշտպանության ենթակայան միանշանակ։ Եթե նրանք բողոքում են ցույցի դեմ, կամ եթե չեն բողոքը, գիտեք ոնց, սա հենց այդ սահմանադրական իրավունք է եւ պետության սահմանադրական եւ կոնվենցիոն պարտավորություններ, որ այս դեպքում անկախ բողոքի արկայությունից ինքը պարտավոր է պաշտպանել հասարակական կարգը, որովհետեւ հասարակական կարգի պաշտպանության պարտավորությունը եւս արվում է այլոց իրավունքների պաշտպանության համար եւ ազատ տեղաշարժվելու եւ այլ իրավունքների, հա, հանգստի իրավունքի այդ թվում։ Եվ այն հանգամանքը, որ մեր քաղաքացիների կամ բնակիչների ոչ ամբողջական մասն է, եթե անգամ ես ձեզ անկեղծ ասեմ, բնակիչների 90%-ը հիմա ցույցի մասնակիցներ, այդ պայմաններում անգամ պետությունը պարտավոր է մյուս 10%-ի իրավունքների պաշտպանության նկատառումներից ելնելով սահմանափակել ցույցերի հնարավորությունը։ Այսինքն այդ 10%-ը ընդհանրենք, իմ հանգիստը չեն խանգարում, իմ ճանապարհը չեն կտրում, ինչու ես պետք է ինձ պետք է պաշտպանել, ընդհանրենք ես մասնակից չեմ։ Ասեմ խնդրի ինչն է։ Որովհետև եթե ձեր անձամբ դուք տանը նստած եք եւ ձեր ազատ տեղաշարժվելու իրավունքը կամ հանգստի իրավունքը կամ այլ իրավունքներ ընդհանրապես չեն խախտվում այդ ցույցի մասնակիցներ ցույցի իրականացման փաստով, բայց դա չի ենթադրում, չէ՞, որ մենակ դուք եք տասնյակ կամ հազարավոր այլ մարդիկ կան, որոնք օգտվում են, որովհետև դուք մեկ չեն կարող ասել, որ գիտեք, բոլոր մարդիկ, ով որ ցույցի մասնակից չէր, հիմա իրենք իրենց մեկուսացրել են կամովին և որոշել են ընդհանրապես չօգտվել ոչ ազատ տեղաշարժվելու, ոչ հանգստի, ոչ այլ իրավունքների։ Չեն կարող նման պնդում անել, չէ՞։ Դուք ասացիք, որ չեք կարող մեկնաբանել առայժմ, հա, ազգային ժողովի պատգամավորների ձերբակալությունը, ես պարզապես իրավական նորմերի տեսակետից, որքան կարելի է անազատության մեջ պահել ազգային ժողովի պատգամավորներին, եթե նրանք ձերբակալված են։ Մեր սահմանադրությամբ և օրենսդրությամբ մենք ունենք հստակ կանոն։ Եթե անձը ձերբակալվել է, այդ թվում պատգամավորը, 72 ժամվա ընթացքում պետք է համապատասխանաբար մեղադրանք առաջադրվի եւ անձեռնմխելիությունից զրկելու, մեղադրանք առաջադրելու միջնորդությամբ դիմի ազգային ժողովին գլխավոր դատախազը։ Այսինքն, մինչեւ 72 ժամ, եթե ինքը գտնվում է ձերբակալվածի կարգավիճակում, հիմա ինքը կարող է գտնվել, հա։ Դրանից հետո, եթե արդեն մեղադրանք առաջադրելու խնդիր կա եւ այլն, արդեն այդ դրանից հետո այդ ընթացքում հակառակ դեպքում 72 ժամվա ընթացքում 72 ժամը լրանալու պահից նրանք պետք է ազատ արձակվեն։ Եթե այդ հարցը բերվի ազգային ժողով, արդյոք դուք կողմ կլնեք այդ պատգամավորներին անձեռնմխելիությունից զրկելու։ Իմ կողմ կամ դեմ լինելը պայմանավորված է լինելու բացառապես հիմքերով։ Երբ որ գլխավոր դատախազը կներկայացնի այդ հիմքերը, նոր ես իմ դիրքորոշումը կձևավորեմ։ Հիմա այլ չեմ մեկնաբանում, որովհետև այ ես տեսա, որ գլխավոր դատախազության հաղորդագրությունը հենց ձեր եթերից ընչեց, հետևաբար դրա մեկնաբանելու անհրաժեշտությունը չեմ տեսնում։ Եթե ես ոդկով կամ մեքենայով փակում եմ ճանապարհը, դա անօրինական է։ Շատ կարևոր հարց եք տալի։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք, դա դիտվում է որպես ինչ-որ խաղաղ անհնազանդության դրսևորման եղանակ։ Տեսեք, եւ մեր ես նկատեցի, որ մեր հասարակության շատ անդամներ այդ հնարավորությունից օգտվում են եւ կարծում են, թե դա բացարձակ դրսեւորում է։ Ես խոսեմ նորից իրավունքի տեսակետից բացառապես եւ եվրոպական կոնվենցիոն տեսակետից։ Մենք ունենք եվրոպական դատարանի նախադեպեր, որոնք վերաբերում են հենց ցույցի ընթացքում ճանապարհ փակելուն։ Ուրեմն շատ հետաքրքիր զարգացում է ապրել այդ իմաստով եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը։ Սկզբից ընդդեմ Հունգարիայի գործով եվրոպական դատանը սահմանեց, որ եթե դու կատարում ես, եթե դու իրականացում ես միավորման ազատության քո իրավունքը, չպետք է խախտես այլոց իրավունքները, եւ ավելին, ճանապարհ փակելը եւս դիտվում է որպես այլոց իրավունքների խախտման փաստ Հունգարիայի գործով։ Հայաստանի վերաբերյալ մի գործով, եթե չեմ սխալվում, Աշուղյանն ընդդեմ Հայաստանի գործն էր, եվրոպական դատանը սահմանեց, որ որոշակի այս ցույցերի դեպքում որոշակի ժամանակահատվածով կարող են նաև ճանապարհներ փակվել, բայց եթե դրանք ընդհանուր արդեն չեն առաջացնում անհարմարություններ։ Երրորդ չափել, ո՞նց չափել։ Հիմա կասեմ, դրան եմ անդրադառնում հերթով, պարոն Աբրամյան։ Երրորդ գործը արդեն ընդդեմ Թուրքիայի գործով էր, եվրոպական դատանը սահմանեց, որ երբ որ քաղաքացիները իրենց հավաքի իրավունքի իրականացման շրջանակներում փակում են ճանապարհներ, դրանով խոչընդոտելով տրանսպորտի, այդ թվում հասարակական տրանսպորտի
երթևեկությունը եւ դրանով իսկ խախտում են հասարակական կարգը, այդ ժամանակ պետություններին տրվում է հայեցողություն, այսինքն պետությունները իրենք գնահատում են ինչքան ժամանակահատվածում ճանապարհի փակելը, եթե դա չի հանգեցնում արդեն պարալիզացման պետության կոնկրետ մարմնի կամ ընդհանուր հասարակական կարգի գործունեության, հետևաբար պետությունը կարող է միջոցներ ձեռնարկել դրանք, այսինքն ճանապարհը բացելու համար, հենց նման ձևակերպումներով։ Այսինքն յուրաքանչյուր դեպքում պետությունը ինքը գնահատում է, այս ընդունեք 5 րոպեով ճանապարհ փակեցին, արդյոք սա հետևանքներ կառաջացնի, արդյոք սա պետության համար պարտավորություն է առաջացնում այդ ճանապարհը բացելու, 1 ժամ, 10 օր, դա յուրաքանչյուր կոնկրետ դեպքում պետությունն է գնահատում, իսկ չափանիշը, պարոն Աբրամյան, հետևյալն է, արդյոք դա հանգեցնելու է տևական ժամանակ մարդու իրավունքների խախտումներ։ Տևականության հետ կապված խնդիրը հետևյալումն է. Մենք պետք է ցույցի իրավունքի հիմքին գան։ Որն է նպատակը հանրահավաքի ընդհանրապես, կլինի դա ճանապարհ փակելու եղանակով կամ այլ եղանակով։ Դա տեղեկատվությունը տարածելու միջոց է։ Եվ նույն այդ Թուրքիայի հետ կապված գործով եվրոպական դատանը շատ հետաքրքիր ձևակերպում տվեց։ Ասեց ու ճանաչեց խախտում, որովհետև մարդիկ ճանապարհ էին փակել, եվրոպական պետությունը միջոցներ էր ձեռնարկել այդ ճանապարհը բացելու համար, եւ եվրոպական դատանը ճանաչեց, որ պետությունը ճիշտ է արել, որ փաստորեն արգելել է նման հավաքը եւ բոլորին դատի էր տվել այդ ճանապարհը փակելու համար։ Դատարանը եվրոպական սահմանել է հետեւել ու տեղողականությունը ոնց է չափել։ Ասում է, քանի որ մի քանի ժամ տեղողականությամբ ճանապարհը փակվել էր, այդ եղանակով ցուցարարները արդեն իսկ հայտնել էին իրենց ցույցի մտադրության մասին եւ տարածել էին բոլոր գաղափարները, որոնք ուզում են իրենք այդ ցույցի միջոց, այդ հանրահավաքի միջոցով հասանելի դարձնեն հասարակությանը, հետեւաբար ցույցի իրենց նպատակին իրենք արդեն հասել էին, իսկ ճանապարհ փակելը այդ դեպքում դարձել էր բացառապես ինքնանպատակ։ Շատ բարի, եթե դա այդքան վատ է, հա, ճանապարհ փակելը, ինչու Արաքել Մովսեսյանը նախկին պատգամավոր, երբ որ փակեց ճանապարհը, երեկ մենք այդպիսի տեսագրություն ունեինք, նա ոչ մի պատասխանատվության չենթարկվեց եւ ոստիկանությանը հանգիստ նայում էր, թե ինչպես էր նա անում, շատ հեռու ուղարկելով նաեւ լրագրողներին։ Ես անկեղծ ասած չգիտեմ, չեմ տեսել, ու դուք ինձ որ հարցեր եք տալի տեսանյութերից, հո այնպես չէ, որ ես ամբողջ օրը նստած բոլոր տեսանյութերը նայում եմ։ Ես չեմ կարող նման մեկտաբանություն անել, պարոն Աբրամյան, եթե նման բան է եղել, վստահ եմ, որ իրավապահ համակարգը անպայման կարձագանքի դրան։ Թաղի խուժանի մասին ընդհանրապես առավել ակտիվ է այդ թաղի խուժանը Էրեբունի համայնքում։ Դիմակավորված մարդիկ հարցակվեցին Շանթ Նյուզի լրագրող Արտակ Խուլյանի վրա, քարերով եւ կասետներով ծեծեցին նրան եւ էլեկտրաշոկի ենթարկեցին։ Դուք չեք կարծում, չէ՞, որ այդ մարդիկ ցուցարարներ են։ Ես չեմ կարող մեկտաբանել դա, որովհետեւ դուք տարբեր ձևակերպումներ տվեցիք, թաղի խուժան, դիմակավորված եւ այլն։ Ես չեմ տիրապետում նման տեղեկատվությունը, դուք ինձնից մի ակնկալեք պատասխան, որովհետև դա արդեն ԵՀՊ համակարգ, դա դատախազությունը այդ հարցերի պատասխանները կտա։ Իրանք պարտավոր են տալ ու իրենք կտան, վստահ եմ։ Նաև այդպիսի դեպքեր եղել Ազատություն ռադիոկայանի թղթակցի նկատմամբ Արուս Հակոբյանի, ազգային ժողովի պատգամավոր Արայիկ Գրիգորյանի թիկնապահը նրա վրա հարցակվեց, նկարը կա և արդեն ամբողջ օրը կա, բայց այդ մարդը ոչ մի պատասխանատվությամբ չի ենթարկվել։ Իդեպ, ինչու եք բոլորդ թիկնապահներով ման գալիս, ինչ որ բանս վախենում եք, թե չէ։ Հիմա ձեր ո՞ր հարցին պատասխանեմ։ Սկզբից պատասխանեմ։ Սկզբից։ Հա, սկզբից պատասխանեմ։ Այդ բոլոր դեպքերը, որոնք դուք նկարագրում եք, ես վստահ եմ, որ իրավապահ համակարգը եւ մասնավորապես գլխավոր դատախազությունը այս ամենը տիրապետում է եւ իրանք վստահաբար այդ հարցերի պատասխանները կտան։ Հիմա դուք ուզում եք, որ ես մեկտաբանեմ ինչի իրավական պատասխանության ենթակա չի, կարող է հիմա մեղադրանք են առաջադրել այդ մարդուն, ես տեղյակ չեմ։ Կարող է հիմա ձերբակալել են արդեն այդ մարդուն։ Մեկ, երկրորդը, իսկ ինչքանով ենք վստահ, որ դա ընդունենք Արայիկ Գրիգորյանի թիկնապահն է։ Այդ տեղեկատվությունը ես ինչպես մեկտաբանեմ, պարոն Աբրամյան, հետևաբար ես չեմ կարող դրան գնահատական տալ։ Ինչ վերաբերում է, որ ինչի են բոլորըս, այդ բոլորը դու նկատի ունեք։ Պատգամավորները։ Իսկ ո՞վ ասում բոլոր, իսկ ո՞վ ասում ՀԿ-ական պատգամավորները բոլորը թիկնապահներով են։ Ես չեմ կարող տես բան անել։ Ես թիկնապահ ունեմ եւ թիկնապահ ունեմ ինչու՞։ Ես առիթ ունեցել եմ բացատրելու, որ դա պայմանավորված է իմ նախկին պաշտոնով, գլխավոր դատախազի պաշտոնից բխող հնարավոր բացասական հետևանքները կանխարգելու նպատակով։ Ես պատգամավոր, ես թիկնապահ այո ունեմ։ Մյուսների հետ կապված ես չեմ կարծում, որ նման բան կա, հետևաբար նման համատարած բնութագրերին ես դեմ եմ։
Այդպիսի իրադարձությունների ժամանակ, սուր իրադարձությունների ժամանակ տուժում են լրագրողները, հարձակվում են լրագրողների վրա, դուք կարող եք դեպքեր թվարկել 90-ական թվականներից սկսած, երբ այդ հարձակվողները խստորեն պատժվել են։ Ես չեմ տիրապետում այդ տեղեկատվությունը, բայց ես կարող եմ ասել, որ լրագրողների մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու հետ կապված, ես որպես գլխավոր դատախազ բազմաթիվ քրեական գործեր հարուցել էի։ Հիմա չեմ կարող դեպքերը հստակ նկարագրեմ, պարոն Աբրահամյան, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ հիմա էլ մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու համար իրավական միջոցներ ձեռնարկվում են։ Այլ հարց է, ես միշտ ասել եմ, որ շատ ժամանակ մենք արդյունքից բավարարված չենք, այսինքն մեզ համար ակնկալվող պատիժը գուցե դրա ոչ խիստ կամ մեր պատկերացմամբ ոչ համաչափ լինելու տեսակետից բավարարված չենք, բայց այդ չի նշանակում, որ պատասխանության չեն ենթարկվում, այսինքն նման ընդհանուր ձևակերպումները եւս ես չեի անի։ Վերջին հարցը, մարդիկ, այսինքն քաղաքական գործիչները շարունակում են երկխոսության կոչեր անել, որոնք ճիշտ է, արդյոք երկխոսության գլխավոր հարթակը դուք չեք, այսինքն նկատում եմ ազգային ժողովի պատգամավորները, որտեղ կան տարբեր ֆրակցիաներ եւ դուք որտեղ կարող եք քննարկել, արդյոք պատգամավորները չպիտի այս իրավիճակում հավաքվեն։ Տեսեք, գլխավոր հարթակը ոչ թե պատգամավորներն են, այլ գլխավոր հարթակը ազգային ժողովն է, հա, եւ ես դրա հետ իհարկե համաձայն եմ, եւ այդ հարթակը պետք է օգտագործել։ Խնդրեմ, լսումներ կարող են արվել եւ բազմաթիվ անգամ մենք այդ, այսինքն այդ թվում մեր ընդդիմադիր գործիչները հրավիրել են, չէ՞, լսումներ, քննարկումներ եւ այլն, հանձնաժողովային աշխատանքի միջոցով, լիագումար նիստերի ժամանակ, այսինքն այո, հարթակը ազգային ժողովն է, ինչի օրինակ ընդդիմության կողմից դա այս դեպքում չօգտագործվեց կամ մեր հարգարժան գործընկերոջ կողմից, ես չեմ կարող ասել, բայց իհարկե հարթակը դա է եւ ափսոս է, որ այդ հարթակը մենք չենք օգտագործում պատշաճ ձևի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես զրուցում եի ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Կոստանյանի հետ, այսքանով հեռանկարի մասը ավարտում ենք։